Ստացիր բոնուսային 4 Toyota Camry և 25 iPhone 11 Pro. Աջալաբեթ KTM. Հայաստանում հացի արտադրության ծավալները շարունակում են աճել, ըստ Հայաստանի վիճակագրական կոմիտեի այս տարվա հունվար-օգոստոսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հացի արտադրության ծավալներն աճել են 2.4%-ով։ Սա ի դեպ վերջին տարիների համար կարելի է աննախադեպ արդյունք համարել, քանի որ հացի արտադրության ծավալները վերջին տարիներին անընդհատ հետևողականորեն նվազում էին։ Պաշտոնապես այս տարվա հունվար-օգոստոսին արտադրվել է 182.198 տոննա հաց, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածում 178.000 տոննա։ Կա տեսակետ, որ հացի արտադրության ծավալների աճը պայմանավորված է որոշ տնտեսվարողների ստվերից դուրս գալու հանգամանքով։